Փորձենք ծառայենք շատ լավ, ծառայենք հայրենիքին, մեր պարկը տանք, վերադառնանք մեր ծնողների, մեր ընտանիքի մոտ։ Գնում ենք մարտական ծառայենք, որ 2 տարի վերջացնենք, գանք հասնենք մեր ծնողներին, գիտենք, որ մեզ սպասում են տունը։ Գնում ենք ծառայենք, գանք հասնենք մեր ծնողներին։ Անփորձանք հետ գանք երևի, ամենակարևորը դա։ Իջևանից գյուղերից եմ, Սարիգյուղ գյուղից, շատ լավ է, ուրախ, մարտական։ Նրանք մեկնում են ծառայության այս տրամադրվածությամբ։ Ամառային զորակոչն է։ Պաշտպանության նախարարությունը կազմակերպել է լրատվամիջոցների ներկայացուցիչների համար այդ կենտրոնական հավաքակայան։ Ծնողները սպասում են ակնկալում տեսնել իրենց տղաներին, որոնք շուտով կհակնեն համազգեստն ու կանցնեն ծառայության։ Նա շատ լավ տրամադրվածություն ունի, մենք ենք ուղղակի հուզված։ Ինքը շատ լավ, ուրախ։ Ճանապարհել ենք, բայց մենք ենք հուզված։ Ճանապարհում եմ առաջի որդուս, ունեմ 4 հատ տղա։ Առաջինս այս տարի է գնում, հաջորդին մյուս տարի կուղարգեմ։ Շատ լավ, բարձր տրամադրությամբ, թե ես, թե տղաս, յուրաքանչյուր տղան է պետք իրեն տա հայրենիքին։ Լավ է, որ երբ որ զինվոր որդիք ունենաս։ Վիճակահանության ընթացքն է, որի արդյունքում պարզ է դառնում, թե որտեղ է ծառայելու։ Այն հերարցակվում է տարածքային ստորաբաժանումներում։ Ծնողներն ունեն հնարավորություն հետևելու ողջ ընթացքին։ Վիճակահանության թմբուկներում Արցախ չկա, ասում է գնդապետ Սահակ Սահակյանն ու մեկնաբանում։ Ռազմաքաղաքական ղեկավարության կողմից որոշում է կայացվել, համաձայն որի Արցախում ծառայությունը կազմակերպում են պայմանագրային զին ծառայողների ուժերով։ Գերակցության բարձրացման լուրջ փաթեթաներ դրված, դրա հիման վրա Արցախի ռեսուրսից, հիմնականում Արցախի ռեսուրսից համալրվում են պայմանագրային զինծառայողներով։ Մենք այնտեղ չունենք բրեշներ, այսպես կոչված, չունենք սահմանում, ծառայության ներքին, ծառայության մեջ խնդիրներ, որ չունենանք բավարար քանակի զորք ծառայությունը իրականացնելու համար։ Արցախի պաշտպանության բանակում հիմնականում ծառայում են Արցախի հանրապետության ռեսուրսից պայմանագրային զինծառայողներ, Արցախի քաղաքացիներ։ Ձգտում են, որպեսի ժամկետային զինծառայողներով մարտական հերթապահություն չիրականացնեն։ Նպատակն է ժամկետային զինծառայողներին առաջնագծից հանելը։ Մենք ունենք այդպիսի փորձ նաև Հայաստան հատվածում, երրորդ բանակային կորպուսում, չասեմ որտեղ տեղակայված, ժամկետային զինծառայողներ այլևս չէին ընդգրկվում առաջնագծի մարտական հերթապահության։ Պաշտպանության նախարարի զինված ուժերի գլխավոր շտաբի նպատակներից մեկը դա է, որ ժամկետային զինծառայողներին ինչքան հնարավոր է առաջնագծից հանել։ Հիմնականում ժամկետայինների 90%-ը երրորդ բանակային կորպուսում չեն ընդգրկվում մարտական հերթապահության։ Հնարավորության սահմաններում մնացած բոլոր զորամիավորումներում գնալու ենք դրան։ Ժամկետային զինծառայողները զբաղվելու են միայն պատրաստությամբ, անհրաժեշտության դեպքում պետք է կիրառվեն ըստ նշանակության։ Ինչ վերաբերում է ծառայության ժամկետների կրճատմանը, նշում է, խոսակցություններ եղել են, սակայն դրանք առայժմ միայն քննարկումների մակարդակով են։ Մեկնաբանում է, դա ևս կախված է հնարավորություններից։ Ներկայացվում են վիճակահանության թմբուկներն ու սկսվում է գործընթացը։ Բացատրեմ այդ կարգը, պաշտպանության նախարարի կողմից այս զորակոչից սկսված նոր կարգ է սահմանվել։ Բոլոր նորակոչիկները վիճակահանում են գնում նախորոշում զորամասեր և նշանակում են ծառայության հրաձգային ուսումնական գումարտակներ։ Այդ գումարտակներում գտնվելու են մոտավորապես 5 ամիս, այսինքն միջև ուսումնական փուլի ավարտը։ Պաշտպանության նախարարի միակ նպատակը նա եղել, որ զինվորները ոչ լրիվության պատրաստություն չանցած մարտական հերթապահության չընդգրկվեն։ Անցնելով հանրապետական հավաքակայանի բժշկական հանձնաժողովի աշխատանքին, հանձնաժողովի նախագահ բժշկական ծառայության գնդապետ Դանիել Մկրչյանը ներկայացնում է տարվող աշխատանքը։ Ստեղ ինչ ենք իրականացնում, իրականացնում ենք ֆլուորոգրաֆիկ հետազոտություն բոլոր զորակոչիկներին, կրծքավանդակի ֆլուորոգրաֆիկ հետազոտություն սուր պաթոլոգիաները հայտնաբերելու համար, ընդհանրապես արկա պաթոլոգիաները։ Հաջորդական կատարվում է բժշկական զննություն, որը իրականացնում է ջերմաչափման ու մարմնազննության, նաև բերանի խորոչ, ատամներ, ձեռք, ոտք, ամեն ինչ։ Եվ բնականաբար գնում է համատություն ակնհայտ պաթոլոգիաներ մեր կողմից հայտնաբերվելու դեպքում, տեսանելի, ինչ-որ տեսանելի է, համեմատում ենք անձնական գործում առկա հետազոտության տվյալներին, որը հիմնականում համապատասխանում է և նայվում է նաև իրենց համապատասխանությունը իրենց վրա դրված առողջական հոդվածներին։ Իրականացնում ենք նաև պատվաստումների ուսումնասիրություն, քանի որ
մեր զորակոչիկները մինչև զորակոչվելը տարածքային պոլիկլինիկաներում անցնում են, կատարում են 6 պատվաստում 9 ինֆեկցիաների դեմ, եթե լինում են չպատվաստվածներ, իրենք ավանապես հաշվառվում են եւ հետագա ծառայության ընթացքում կատարվում է չպատվաստված պրեպարատները։ Նշենք, 2022 թվականի ամառային զորակոչը մեկնարկել է հունիսի 13-ից։ Զարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։